Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Այս աբարանցի նորոյ երեխին հորը ասում է, պապ փող կտաս գնամ իմ համար բումաժնիկ առնեմ, մայ համբալ լակոտ, որ փող չունես բումաժնիկն ինչ ես անում. Սաբարանցի նորոմ կյանքում առաջի անգամ լևի ա գնում, ընս տպավորված ալնում, ընենց ուրախացած ալնում, որ գալի սախ կնգան պատմում ա։ Աբարանցի նորոն մտնում ա գրանդ կենդի պոնչի կանոց, ասմը ինձ իրեք հատ կյաբապ տվեք։ Սնորո ինգերը նորոյն ասնում ասմա նորո, որ անգարծ իմանաս կնիկը տնգերոչը թետ մանա գալի, ինչ կանես, ասմը կսպոն եմ որո, ասմը բայրը գագոյի է տեսել եմ աղպեր, ալավ ասմը գագոն ինձ ինչ ընգեր։ Այս նորոյին ասում են ապե վալոդի համար փող ենք հավաքում, ասմը վատ է կարա վալոդը երեկա մերը, փող իրա ինչին ա պետք։ Այս աղջիկը մորը արցնում ասմը մամ, խիեր փոքր քրոջս ինձանից շուտ ամուսնացնում, մերը ֆռվում ասմը բալես, հղիները առանց հերթ են։ Ասմա ձյունն ու տղամարդը ինչքան իրար նման են, ոչ գիտես երբ ա գալիս, ոչ գիտես քանի սանտի ա, ոչ է գիտես կմնա թե չէ։ Երկու ընկերուի խոսում են, ես մեկը մեկին ասում աղջի քեզ այդքան փող որտեից, ասում եմ մարդուս ասում եմ բաժանում եմ, էթում եմ Ռուսաստան հորս մորս տու, ինքն էլ ամեն անգամ տոմսի փողը տալիս ա։ Ես հարսը կիսուրին ասում ա, այ կիսուր մայրիկ, ես մի շապատա ձեր հարսն եմ, բայց հլը չեմ կարում հասկանամ այդ 7 տղեկից որն ա իմ ամուսինը։ Կիսուրը ֆռում ասում ա, աղջի ես չհասկցա, եկած չեկած արդեն տղեկից մեջ տարբերություն ես դնում։ Ես կնիկը մարդում բշտում ասում ա, այ մարդ, այ էն ազիզը թալ եմ, հերիք չեղավ դու սրա նրա հետ քաշգաս, ասում ա, օրերով երեսը չեմ տենում, արդեն իրեք հատ երեխա ունենք, բայց ոչ մեկը քոնը չի։ Դատարանում դատավորը ասում ա, ասացեք խնդրում եմ մեղադրյալ, ինչու չփորձեցիք փրկել ձեր կնոջը։ Մայ դատավոր ջանարա, օրս արև չեմ էլ ջոգ է, որ խեղտվում ասում ա, իրա խասյատի համաձայները իրա ձևերում գորգրում էր։ Ովշում թաղման արարողության ժամանակ ես հանգուցյալի մասին այնքան լավ բաներ են ասում, որ ես հանգուցյալի կինը երկու իրեք անգամ մոտենում ա դագաղին, հաստատ համոզվի տենա այդ իրա մարդնա թե չէ։ Գյուղտեղ տղեն ու աղջիկը որոշում են ժամադրվեն, աղջիկը հայացի տակ էլի ովշում, ես տղեն գնում ահագին ժամանակ սպասում ա, մինչև ես աղջիկը գա, ես աղջիկը գալիս ա, ես տղեն ասում ա, լսի, հելը տու մերդ, ոնց որ լավ այգեպաններ են, ասում ա, խի կյանքս, ինչից վերսեցիր, լավ ծաղիկներ ունենք հայաթը դրա համար, ասում ա, չէ, մինչև գալը պնդ խոտ փորձեցի, ընտիր դոզա է։ Փաստ, անգլիացին երբ ունենում ա կին ու սիրուհի, սիրում ա կնոջը, ֆրանսիացին երբ ունենում ա կին ու սիրուհի, սիրում ա սիրուհուն, հրեան երբ որ ունենում ա կին ու սիրուհի, սիրում ա մորը, ռուսը երբ որ ունենում ա կին ու սիրուհի, սիրում ա խմել, հայը երբ որ ունենում ա կին ու սիրուհի, երկուսին էլ հավասար ա սիրում, մորն էլ խմելն էլ։ Ովշում քաղաքից մտ գլամուրնի աղջիկ ալում, որոշում ա գնա գյուղ տատու պապուտուն, գնում ա տնց իրիկ վայան տատուն հարցնում ասում ա, տատի ստեղ գիշեր ուր կարելի ա գնալ, ասում ա, բալա ջան դու մի մտա, տատի կողդ վեդրոգը դնենք։ Քյավարցի վալոդին հարցնում ասում են, ոնց ծանոթացար էլի կնգաթետ, ասում ա, լսա, էտա ես ոչ մեկին չեմ մեղադրում, բացի օրաղից։ Եվ վերջում ասում ա, նոր սու 30 կործանիշները միջև Հայաստան գալը ու Հայաստանում։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։